եկա այն գիտակցական կետին, որ եթե ես պետք է հաշվի առնեմ, որ ես կարամ բախվեմ երկրորդ անգամ այս խնդրի հետ, ես պատրաստ եմ դրան, ես ամեն ինչ տվեցի իմ Աստծուն ու ես հասկացա, որ ես գնում եմ այդ քայլին գիտակցաբար։ 12 տարի, պատկերացնում եք, ինչքան ժամանակ է ես պայքարել եմ երկրորդ անգամ մայրանալու։ Խնդիրներ են առաջացել արհեստական, չունենալով ոչ մի լուրջ խնդիր, արհեստական ինչ որ խնդիրներ են առաջացել ու երևի ամեն ինչ իր ժամանակին պետք է լիներ ու այսօր այդ ժամանակը եկավ։ Բառերով դա անհնարին է նկարագրել, ինչ եմ ես զգում երկրորդ անգամ մայրանալուց։ Սամվելը արևիկ է, իր մեջ արևը շատ է։ Ու ինքը իր փոքրիկ քույրիկ եղբորը վերաբերում ոնց որ խաղալիքի։ Այսինքն ինքը կարա իրան շատ կոպիտ սիրի, չգիտակցելով, որ ինքը իրանց ցավ է պատճառում, հա։ Ու հիմա որ իրենք կան, ինքը անդադ գալիս է ինձ հարցնում է՝ իրանք իմն են։ Ասում եմ՝ հա, բայց ասում եմ՝ նենց ամբողջությամբ չվերցնես։